Ես Կարեն Մուխայելյանն եմ, փայտյա փողային գործիքներ պատրաստող վարպետ։ Ծնվել եմ Երևանում, հայրս աշխատել է վարորդ, իսկ մայրս բուժքույր։ Երաժշտասերների ընտանիք է եղել, պատանական տարիքում երաժշտությամբ չեմ զբաղվել, բայց միշտ սիրել եմ երաժշտությունը, երաժշտությունը մեր տան մեջ միշտ հնչել է։ Եվ արդեն երիտասարդ հասակում ծանոթացա մի վարպետի հետ, ինքը թառահար, որ սկսեց համագործակցություն, ես իրան շատ բաներ սովորեցի ընդհանուր երաժշտության մեջ։ Գործը ես ավելի ինքնուս եմ, ուսումնասիրելով ինձ առաջ եղած վարպետների աշխատանքները, գործերը, հասա մի աստիճանի, որ այսօր ստացում եմ այնպես, որ ինձ են արդեն համարում վարպետ։ Պատրաստում եմ դուդուկը իր ամբողջ տեսականիով, ընտանիք այլ ասել ընտանիքով, որը 7-8-9 տեսակից է կազմված, նույնքան շվիներ, սրինգ և պկու, բոլորը իրենց ձայնաշարերով։ Իմ նշած գործիքները պատրաստում եմ ծիրանի փայտից, տարբեր փայտերից կարելի է պատրաստել՝ տանձենի, խնձորենի, սալորենի, բայց ծիրանն ենք նախընտրում, քանի որ ծիրանի փայտը ավելի երկար տարիներ կարողանում է դիմանալ խոնավությանը, քանի որ շնչական գործիքները ներսը անընդհատ խոնավանում և չորանում է, ինքը ավելի երկար տարիներ է կարողանում խոնավությանը դիմանալ։ Գործիքները պատրաստելու մեջ ես ավելի շատ ուշադրություն դարձնում եմ ձայնին։ Սիրում եմ, որ ձայները նման չլինեն, տարբեր ձայներ լինեն, խորություններով, պարզությամբ։ Շվի գործիք, որպես այդպիսին իր կառուցվածքով ամբողջ աշխարհում, բայց մեր հայկական շվիները առաջին առանձնանում են նոտաների դասավորվածությամբ և իր կառուցվածքով։ Պատրաստում եմ սրինգ, հայկական տարբերակը, ինչ եմ ասում հայկական տարբերակը, որովհետև հայ մարդը սրինգի վրա արել է նորարարություն։ 90-ական թվերին Նորայր Քարտաշյանը ավելացրեց մի անցք, որը որ գործիքը դարձրեց ավելի հեշտ նվագելի գործիք, քանի որ այն ժամանակ ճկույտ մատը չէր աշխատում գործիքի վրա, ինքը դուրս էր նվագելուց, իսկ այս դեպքում արդեն ինքը սկսեց աշխատել, գործիքը դարձավ խրոմատիկ և ավելի հեշտ սկսեց նվագել։ Պկու գործիքը պարկապզուկի մի հատվածն է, ուղղակի առանց պարկի։ Որ պկուն պարկով են նվագում, երաժիշտը չի կարողանում պկուին փոխանցել, ինչ որ ինքը ավելի զգում, ավելի կուզեն անի, քանի որ այս դեպքում շրթունքները դուրս են մնում պարկի միջոցով աշխատում և երբ որ առանց պարկի են նվագում, մանյովրելու տեղ ունենում երաժիշտը։ Ինքը ձայնով զուռնայից ցածր է, դուդուկից բարձր է, անգամ սենյակային միջավայրում կարելի է նվագել, շատ չհոգնեցնելով լսողներին։ Քանի որ ես առաջի գործիքը, որ սկսել եմ երաժշտության հետ շփվել, շվին ա եղել, սիրում եմ շվին, ինքը ավելի կայուն գործիք ա, համեմատած դուդուկի, համեմատած սրինգի, համեմատած պկուի։ Իմ պատրաստած գործիքների ընտանիքի մեջից ավելի ինձ համար նախընտրելի ա շվի գործիքը, քանի որ ինքը գեղեցիկ անուշություն ունի ձայնի մեջ։ Պատրաստում եմ գործիքներ երկար տարիներ, բավական երկար, և հիշում եմ այն պատանիները, ովքեր որ 10-12 տարեկան էին առաջին անգամ վերցրեցին գործիքներ, ճանաչված երաժիշտներ են, վաստակավոր արտիստներ, ժողովրդական, մենք համագործակցում ենք, մենք լավ բարեկամներ ենք, ի շնորհիվ երաժշտություն։ Երաժիշտը պետք է սիրի իր գործիքը, որը որ ձեռքը բերել։ Երբ որ Աստված տալիս է ինչ-որ մի բանի մեջ շնորհք, դա ուղղակի պետք է հետևողական աշխատասիրությամբ զարգացնել, ազնվությամբ, ամեն օրի աշխատանքի արդյունքում ունենալ հաջողություն։ Պահպանենք մեզ փոխանցված արժեքները, ավելի հմտանանք և անպայման փոխանցենք մեզնից հետո եկող սերունդին։